Covid-ի բռնկման ժամանակ 119 միլիոն դրամի հափշտակման գործը Արսեն Թորոցյանին չի հասել, բայց առողջապահության նախկին նախարարը սպասում է, որ իրեն կհարցակնեն, անհեթեթ անհիմն է որակում քրգործը։ Իրեն որպես անձ նույնպես այս գործը առնչվում է, նորմալ է, որ ազատ խոսքի շրջանակներում մարդը արտահայտվի եւ եթե ինչ-որ դժգոհություն ունի, նույնպես բարձրաձայնի։ Թորոսյանը դժգոհ է, որ իր նախկին տեղակալին մեղադրում են իր ձևակերպմամբ ինչ-որ ֆինանսական վերահսկողություն պատշաճ չկատարելու համար։ Իր հրամանով է Գևորգ Սիմոնյանը համակարգել COVID-ի համար պետ բյուջեից ստացած փողերը։ Ինքը բարձրաձայնում էր այդ հարցը, որ այդ հրամանները իր օրոք են եղել եւ նույնիսկ խնդրում էր, որ ինքը ներգրավի, այդ առումով բնական է, որ այս կամ այլ ձևով ներգրաված է։ Արդարադատության նախարարը արտարոշ չի համարում գործով Թորոսյանի ակտիվությունը, ԿՊԱ-ական պատգամավորը իր նախկին տեղակալ, այժմ փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանի կալանավորումից հետո գրել է, թե չի զարմանա, որ մի օր էլ իրենց մեղադրեն Չինաստանից թթվասնի կայաններ բերելու համար։ Լավ բաները շատ են, բայց եկեք այն տրամաբանությամբ չառաջնորդվենք, որ երբ որ օրինակ ավիավթարի մասին դատողություն արվում եւ ասում որ այսքան զոհը առաջացել, ասենք, բայց այսքան էլ ավիաուղևորափոխադրումներ են տեղի ունեցել, որոնք բարեհաջող տեղին, չէ՞ ասել։ Այո, դուք իրավացի եք ասել, որ ամիսներ առաջ էին հաշվեքնիչ պալատի անդամները խոսել ֆինանսների համակարգման բացթողումների մասին։ Թորոսյանը հակադարձել էր, որ պալատը իր հաշվեքնության մեջ ամբողջությամբ չի արձանագրել նախարարության կատարած աշխատանքը։ Արձանագրությունը ավելի վատ արդյունքների է բերել, պարոն Թորոսյան։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի գումարը հափշտակվել է, քանի որ Թորոսյանի տեղակալը դիտավորության պատշաճ չի վերահսկել ֆինանսները, նրա մտերիմն էլ Medline Clinic ընկերության տնօրենը այլ անձանց հետ կեղծել է 385 պացիենտի պատմագրերը, նշել թե հիվանդներն իրենց մոտ բուժվում են, փաստացի չմատուցված բուժօգնության դիմաց ստացել 119 միլիոն դրամ։ Խնդրում եմ ձեզ, նաև հորդորում եմ մնացած բոլոր մեր լրագրող գործընկերներին չխախտել պարոն Թորոսյանի անմեղության կանխավարկածը, եւ ես նույնիսկ չգիտեմ պարոն Թորոսյանը այդ գործով անցնում է, չի անցնում, ինչ կարգավիճակ ունի։ Թորոսյանի թիմակիցները հորդորում են սպասել քննության ավարտին, ոչ կալանավորված փոխքաղաքապետը, ոչ Medline Clinic-ի տնօրենը չեն ընդունում մեղադրանքը։ Գևորգ Սիմոնյանի փաստաբանը տարակուսելի է համարում, որ Թորոսյանին չեն հարցակնել։ Այդուրի հետ զրույցում փաստաբանը նշում է, որ համավարակի ժամանակ հրամանների մեծ մասը Թորոսյանն է տվել ու պետք է բացատրի դրանք։ Աննա Հովանեսյան, Կարնե Մանգասարյան, Իրինա Գևորգյան, Հայլուր։